Լեգիտիմություն 2. Ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Այժմ քննարկենք նաև այլ հարցեր, որոնց մասին ձեզ նույնպես խափում են, բացի նա, որ իրենք լեգիտիմ են դառնում այդ երեք լրտես նախագաները և նրանց ունեցվածքը Նիկոլը դարձնում է լեգիտիմ, նաև քննարկենք այլ հարցեր։ Այստեղ այս ոչխարաշքերթի մեջ գտնվողների մի մասը, նրանք կդառնան հայ օլիգարխիա և նրանց ունեցվածքը Նիկոլը կդարձնի օրինական, ինչպես նաև Լևոնից բռնած բոլոր երեք կառավարությունները կդառնան լեգիտիմ կառավարություններ, որոնք բռնի և խաբեությամբ զավթել են մեր երկիրը և թալանել ամբողջությամբ։ Այժմ թողնենք այդ ամենը, անցնենք այլ հարցի։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում է, եթե տղային թող Արցախի այդ 7 շրջանը չտան, և ինքը, երբ որ ադրբեջանցիք փախչում էին Նախիջևանի, չմտավ Նախիջևան։ Աշոտ Մանուչարյանին հարցրեք, ինչպես էր նա Մեղրիում, գնացքների ռելսերը և ակները իրար հետ զոդում սվարկանում, և որ Ղանդիլյանը համապատասխան քանակի գնացքներ էր տվել և վագոններ, որպիսի ադրբեջանցիք այստեղից ռադ լինեին, գտողնեին, գնային իրենց այս մասը, որը նույնպես հայկական հողեր են։ Ինչեր դա կատարվում, Աշոտ Մանուչարյանին դա հարցրեք, և Լևոնի ասած սրա պատասխանը այժմ շատ գեղեցիկ ձևով կտամ, և Նիկոլը թող այժմ էլ չլեգիտիմացնի այդ երեք կառավարությունների Մադրիդյան և այլն այլ պայմանագրեր, իբր դրանք զավթված տարածություններ են, պետք է հետ տրվի։ Եթե Լևոնը բերում է օրինակ Իսրայելի օրինակը, ապա այդ հողերը, որտեղ գտնվում է Իսրայելը, այսինքն այս հողատարածությունները, դրանք բոլորը պատկանում են Պաղեստինին, ինչպես մենք հայերս ենք այս տարածաշրջանում այս ամբողջը մերն է եղել, նույնն էլ այս ամբողջը եղել է պաղեստինցիներինը, քանի որ պաղեստինցիք միակ այն ազգն են, ոչ թե ցեղը, ազգն են, ինչպես մենք հայերս ենք ազգ, որոնք երկիր մոլորակում մարդ արարածը առաջանալու ժամանակ նրանք այստեղ արդեն եղել են, բայց իսրայելցիք նրանց դուրս են քշում իրենց հողերից, ինչպես ադրբեջանցիք մեզ են դուրս քշում այս հողերից։ Իսրայելը առաջ հարց է դրվել, որպեսզի Գազայի զավթված տարածությունները հետ տա, դա ի նկատի ունի Լևոն Տեր-Պետրոսյանը, բայց Լևոն Տեր-Պետրոսյանին նշեմ Իսրայելի սուրբ գիրքը, որը հայերեն թարգմանվել է Աստվածաշունչը, այդ Սև Մագիան, ապա իսրայելցիք Եգիպտոսից են, Եգիպտոսը ահագին ժամանակ, սրանից 10-20 հազար տարի առաջ, դեռ գտնվել է հայերի տիրապետության տակ, հայերը ձեռք չեն տվել պաղեստինցիներին, նրանք եղել են այստեղ միակ ազգը, մնացածը բոլորը խառնուրդներ են և բերովի, նույնը նաև իսրայելցիք, ջհուդները։ Ջհուդները ունեն որոշ չափով հայկական արմատներ, քանի որ հայերը Եգիպտոսը նույնպես ունեցել են իրենց տիրապետության տակ, դրա համար հայտնաբերվում է, որ ջհուդները հայերի հետ ազգակցական ինչ-որ կապեր ունեն, բայց ջհուդներին երրորդ օրը, թե 7-րդ օրը, այդ ամենը լավ չեմ հիշում արդեն, թլպատելուց հետո, իսկ մուսուլմանները երեխաներին մինչև 2-3-5-10 տարին են նույնպես թլպատում, ապա տղամարդկանց ուղեղի մի մասը լավ չի աշխատում և նրանք դառնում են լավ ծառաներ իրենց տերերին։ Անգլացիք այդ փաստը օգտագործում են և 20 միլիոն հրյաներին օգտագործում են իրենց նպատակները կատարելու համար, իբր հրյաներն են աշխարհի տերը, Աստվածաշունչն են գրել և այլն։ Դա է հիմնական պատճառը։ Եվ այստեղ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ մեջ է բերում, Իսրայելը ինքը Աստվածաշնչով գրված, նա բերվել է Եգիպտոսից, թող կարդա այդ մասը Աստված ծովը բաժանեց երկու մասի և
Աբրահամը իր ցեղով անցավ հաջորդ մասը, այսինքն անգլիացիք նրանց բերել են այստեղ, աստվածը դա անգլիայի թագավորն է, այժմ թագուհին, հետո կլինի իրեն, թորը նրանք բերել են այստեղ, և դա փաստ է, բայց դա Իսրայելի հողերը չէ, իսկ մենք հայերս, սա մեր էթնիկ հողն է, և սա մեր էթնիկ հողն է, մենք Ադրբեջանից պետք է պահանջենք վերադարձնել մեր էթնիկ հողը, հակառակ դեպքում նաև Թուրքիայից, ինչի համար, այժմ կքննարկենք այլ հարցեր, որպիսի հասկացվի այդ ամենը։ Դուք երբևէ հարց եք տվել Լևոն Տեր-Պետրոսյանին, ինչու էր քանդում և վաճառում 1200 խոշոր ու միջին գործարանները, ինչ էր դրանց փոխարեն կառուցելու, ոչինչ, այսինքն գնդակահարել է պետք նման ղեկավարին, թալանում էր հանքերը մինչ օրս, նորից գնդակահարության հոդված, արդյունաբերություն չէր կառուցում, ինչի, քանի որ լիներ արտագաղթ, հայրինքշում էր իրենց էթնիկ հողից, սա արել են Օսմանյան թուրքերը, բայց այսօր կատարում է Լևոն Նարիմանով այդ բանդան, 8-8 տարիներ էր սարքում արեստական Լևոն Տեր-Պետրոսյանը մեր մազութը վաճառելով վրացիներին, էլեկտրաէներգիան թուրքերին ու վրացիներին, որը Ղանդիլյանը բացահայտեց և գնդակահարեցին այդ մարդուն։ Արեստական ցուրտ ստեղծողը, դա համաշխարային մասշտաբով, եթե վերցնենք Օսմանյան թուրքերի կատարած ցեղասպանությունը և արեստական ցուրտը, ապա Լևոնը ավելի մեծ հանցագործ է, քան բոլոր այդ հանցագործները, որոնք կատարել են հայոց ցեղասպանությունը, այսինքն բոլորը, այստեղ ինչ նշում եմ, նա դառնում է դավաճան, ազգադավ և լրտես, խեղաթյուրում հայ մարդուն, հայը ստեղծագործող ազգ է, իսկ Հայաստանում գտնվողների 90%-ը դիվան քշող են, քանի որ աշխատանք չկա, տղամարդկանց մի մասը մեկնում է արտասահման, արտասահմանից բարեկամների մի մասն է օգնում նրանց, և Հայաստանում դրանով են հիմնականում մարդիկ ապրում, իսկ այն, որ մի քանի խանութներում կամ հանքերում աշխատում են հայեր, դա հարստացնում են այս լկտիներին, ուրիշ ոչինչ, բանակաշինությունը ավերեց Վազգեն Մանուկյանի հետ միասին, որ ազգությամբ ջհուդ է, և բանակ այսօր գտնվում է ծայրաստիճան ֆեոդալական իրավիճակում։ Ահա ձեր տերը, Սերժիկ Նարիմանովի տերը նույնպես, որ ազգությամբ ջհուդ է, Լևոնը օգտագործեց Ռոբերտին և Սերժիկին այնպես, որ կատարեցին իրեն հրամանները, Հայաստանը ավիրեցին, քանդեցին։ Այժմ այս հարցի պատասխանը այստեղ մենք դիտարկենք։ Ադրբեջանում բնակվում էր 300,000 հայ, Գանձակում, Շահումյանի շրջանում, Դաշտային Ղարաբաղում և Սովետական Միության հենց սկզբից նաև Նախիջևանում։ Ադրբեջանը պետք է պատասխան տա դրանց համար, նույնը Թուրքիան, Թուրքիայի բնակված հայերի համար։ Եվ այսօր հայերը և Հայաստանի և արտասահմանի ցանկացածը պետք է գնա Թուրքիա և Ադրբեջանի այս մասերը, և ինչպես Ամերիկա մայր ցամաքում է կատարվել ֆրանսիացիկ, անգլիացիկ, իսպանացիկ և պորտուգալացիկ, տեղաբնիկներին տվել են առանձին արտոնություններ, նրանք հարկեր չեն մուծում և ունեն բացարձակ մեծագույն առավելություն, քան եկվորները, քանի որ բոլորը եկվոր են։ Այսինքն և Թուրքիայում և Ադրբեջանում հայերը պետք է ունենան առավելություն, քանի որ դա իրենց էթնիկ հողն է։ Մենք այստեղ պետք է պահանջենք նույն պահանջը, թեկուս սա գտնվում է Թուրքիայի տիրապետության տակ, բայց մենք պետք է պահանջենք, օրինակի համար ես Վանեցի եմ, գնում եմ Վան և պետք է պահանջեմ, որ ես, քանի որ իմ ապու պապերը Վանեցի են, ցույց եմ տալիս փաստաթղթերը, այսինքն Վանում նրանք ինձ պետք է վերականգնեն տան պապիստունը և ես ոչ մի հարկ չպետք է մուծեմ, նույնիսկ լույսի
էլեկտրաէներգիայի, գազի եւ այլն, տան ոչ մի հարկ չեմ ուծելու։ Նրանք պետք է կառուցեն, վերանորոգեն տան այդ ամենը ինձ։ Այսպես պետք է լինի մեր պահանջը։ Նաև մեր պահանջը պետք է լինի, քանի որ սրանք մեր էթնիկ հողերն են, նրանք միացել են Հայաստանին։ Արցախի հրեաները Լևոն Տեր-Պետրոսյանի միջոցով չեն ցանկանում միանալ Հայաստանին, բայց Արցախին պետք է ստիպել, որպեսզի միանա Հայաստանին։ Տեսնեմ այդ դեպքում Ռուսաստանը ինչպես է պաշտպանելու իրեն գործընկերոջը, միևնույն ժամանակ ինչ է խոսելու աշխարհը արդեն այս մասին, եթե մենք ասում ենք, որ մեր էթնիկ հողերը Վիլսոնի նաև փաստաթղթերն ենք բացում, և այնտեղ հաստատվում է, որ այս ամենը մերն է, և սրանով վերջանում է հարցը։ Իսկ ինչի Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Նարիմանովը, այսօր էլ Ռոբերտ Քոչարյանը, այսօր էլ Նիկոլ Փաշինյանը գնում են այլ ճանապարհով, քանի որ այդ ճանապարհը տանում է Հայաստանին կործանման, իսկ իրենց տերերը, այս սրանց տերերը և Նիկոլի տերը, որը սա է հանդիսանում, նրան ձեռք է տալիս այդ ամենը։ Այդ է պատճառը, քանի որ նրանք ազգությամբ հայ չեն։ Հայ թալանչիների համար ասեմ, որ այս երեքը միասին տարել են 58 միլիարդ, նախդեպող ձեր լեզով ասած իրենց գրպանում, իսկ դուք ընդամենը ունեք 3 միլիարդ, 20 անգամ ձեզնից ծավել։ Նրանք նորից մանիպուլյացիաներ են անելու, ձեր մի մասը հայտնվելու է բերդերում, այս սրանց ձեր մի մասը, սրանցի նկատի ունեմ, հայտնվելու է բերդերում, մի մասին դարձնելու են օլիգարխներ Նիկոլի միջոցով օրինական և դրանով վերջանալու է։ Արմեն Սարգսյանը իմ աչքի լույսը չէ, բայց Արմեն Սարգսյանի առաջ պետք է կոնկրետ հարց տրվի, հարցը ամուսնարը չէ, քանի որ Արմեն Սարգսյանը ունի աշխարհի տիրոջ Անգլիայի թագուհու տղայի հետ կապ, պետք է ասվի, լավ ամուսնարը, թեկուզ մեզ վնաս լինի, մենք այդ էկոլոգիական ջուրը մաքրելը ամեն ինչը մեր հաշվին կանենք, եթե այդ է պատճառը, ապա խնդրեմ, դուք պետք է ապահովես այս հարցը, որպեսզի այդ 7 շրջաններով Արցախը միանա Հայաստանի և Նախիջևանի հարցը։ Հակառակ դեպքում, եթե Արմեն Սարգսյանը ինչպես մեզ հայտնի անգլիական լրտես է և մի քիչ էլ ջհուդական ծագում ունի, մի քիչ հայկական, նրան պետք է պարզ ասել, ռադդ քաշում ես Հայաստանից, այսպես թե այնպես Անգլիան մեզ ոչինչ չի տալու, քանի որ Անգլիան, երբ հայրիս վզին փաթաթել տվեց քրիստոնեությունը, ապա միայն Խալդի աստծո տաճարից և հայկական բոլոր աստծո տաճարներից տարվել է 40,000 տոննա միայն ոսկի, 10-ից 13-րդ դարերում տարվել է 8,000 տոննա ոսկի մոտավորապես, մինչև 12,000, որից հետո տարվել է Կիլիկիայի ոսկին, այդ բոլոր փաստաթղթերը կան, նաև տարվել է 15 թվականի որբերի ոսկին, ձեզ թվում է այդ որբերին տանում էին իրենց վզին փաթաթելու։ Այժմ վերցնենք նաև ՍՍՀ-ի, հին ՍՍՀ-ի մի քանի ղեկավարների, որոնք ՍՍՀ-ի փլուզումից հետո Բելարուսի, Ղազախստանի, Թուրքմենիայի ղեկավարներն են, և այս ոչխարին։ Այսօրվա դրությամբ այս երեք երկրներն էլ զարգացող երկրներ են։ Ռուսները գտնվելով Բելարուսում զարմացել են, որ Բելարուսը ունի եվրոպական ստանդարտային համապատասխան փողոցներ, արդյունաբերությունը ծաղկում է, գիտությունը ծաղկում, գյուղատնտեսությունը ծաղկում բոլոր բնակավարներում, Լուկաշենկոն ինչքան պետք էր ինքը կերավ լապեց, որը նույնպես ավազակ է, այժմ ոչ ոքի չի թողնում ուտեն լապեն և երկիրը կառուցում է, նույնը Նազարբայևն են քայլին դիմեց, նույնը Թուրքմենիստանի նախագահը, Թուրքմենիստանի նախագահի ոսկե արձանն են կառուցում, նրա համար, որովհետև գազը, լույսը, տրանսպորտը ձրի է ժողովրդի համար։ Իսկ այս սրիկան ինչ է կատարել, կարող եք մի լավ բան նշել, գործարանները քանդեց, ոչինչ չկառուցեց, հանքերը թալանում է, ժողովրդին արտագաղթ ասելով մեզ 700,000 մարդ է հարկավոր երկիրը կառավարելու համար, այսինքն ոչ մի հայկական բան չկա նրա մեջ, միանգամից, եթե ձեր Նիկոլը իրոք հայ է, նա պետք է միանգամից սրանց հարցերելու ձեր։ Եվ այսօր դուք ճաղացը թողել եք ընկել սրանց հետևից,
մեծ գող ավազակին պետք է բռնել եւ բոլոր հարցերի պատասխանը հենց իր մոտ է։ Մանվելը դա փոքրիկ ձկնիկ է։ Նորից ասեմ, Մանվելին նա է աճեցրել, նա է Վազգեն Սարգսյանին հրամայել, որպիսի Մանվելը դառնա գեներալ, քանի որ Մանվելը իր հրամանով հայ հերոսներին է գնդակահարել հետևից։ Սաշիկը, Սերժիկը կարող էր առանց Սաշիկի, հին ֆիլմերը դիտեք, նորից կտեսնեք, Սաշիկը կարող էր Սերժիկը առանց Սաշիկի այդ թալանը կատարել, ինչ էր պետք 50-50 Սաշիկը, դա նույնպես Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագիրն է, նույնպես համահայկական հիմնադրամը Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագիրն է, ինչ եմ ես անընդհատ, հիմա կասեք անընդհատ իմ ուղղվածությունը և մեր ուղղվածությունը այս սրիկան է, քանի որ սա է սրիկաների տականքների տականքահայրը, եթե մենք բռնում ենք փոքրիկ ձկներին, նրանց ոչնչացնում, մենք ոչինչ էլ չենք հասնում, քանի որ մեծագույն թե գումարները, թե մեծագույն առարկները սրանն է, սրան պետք է առաջի հերթին ոչնչացնել և սրանից պահանջել ամեն հարցի պատասխան։ Դա է հիմնական հարցը, թե չէ Մանվելին տուշանկեքով բռնեցիք, Սաշիկին բռնեցիք, 10 մեքենա ունի, 2-3 հարկանի տուն ունի և այլն, սա կերել է այսքան միլիոններ, բայց այդ բոլորը եկել է այստեղ։ Միգուցե Սերժ Նարիմանովին է գնացել, հետո Սերժ Նարիմանովն է մեծ արկղերով ուղարկել սրան։ Այդ ամենը պետք է պարզել, ոչ թե դնել ընկնել Մանվելի կամ Սաշիկի հետևից, Սաշիկ աճացնելն է ինքը, Մանվելն էլ սրան աճացնողներն է ինքը։ Վերջը, եթե այս տականքը տարել է 108 միլիարդ ԱՄՆ դոլար փող և հայ օլիգարխները միասին ունեն 3 միլիարդ ԱՄՆ դոլար, եթե Աբրամյան բան եք ասում, դա նույնպես ծառայում է այս ոչխարին, ապա 7 միլիարդ պարտքը այսպես թե այնպես ժողովուրդը պետք է մուծի իր գրպանից, քանի որ սրանք թալանել են Նարիմանովի օգնությամբ ամենից շատը։ Այստեղից 1-1.2 միլիարդ կգա բյուջե, որոշ չափով սա կմուծվի, իսկ մնացածը կմնա ժողովրդի վզին։ Իսկ այստեղից եկած 1-1.5 միլիոնը մոտավորապես նորից հետ կգա Լևոնի գրպանը։ Այսինքն այս տականքները, որոնք կակ այստեղ, այս տականքները, ձեր ունեցվածքը Նիկոլի միջոցով, Լևոնը նորից ձեզ բռնելով հետ է վերադարձնելու իրեն, ձեզ օգտագործեց հայ ժողովրդի դեմ, այժմ էլ ձեր ստացածը ինքը հետ է ստանալու, նա խաղում է ամենից լկտի խաղը, եթե որևէ մեկըդ կասկածում եք, նայեք նրա առասները, ով հետը կապ է ունեցել, կտեսնեք, որ ամենալկտի խաղը, եթե մենք ասում ենք Սերժ Նարիմանով, Ռոբերտ Քոչարյան և այլն, Ումուդով Ռոբերտ, ապա դրանք փոքրիկ ձկներ են, նույնիսկ նրանք են փոքրիկ ձկներ Լևոնի կողքին, Լևոն, Վազգեն Մանուկյան, Զորի Բալայան, Կորիկը Մահացավ և նման մի քանի անձնավորություններ են Հայաստանը ղեկավարում։ Քաղաքականության մեջ ճանապարհ անցածներին ասեմ այսքանը, հատկապես այն մարդկանց, որոնք ասում են, այսինչ թվականից է մեջ ճանապարհ անցել, այնինչ թվականից է մեջ ճանապարհ անցել, քաղաքական միակ գործիչը Հայաստանում, մենք համարում ենք և ես հատկապես համարում եմ Լևոն Տեր-Պետրոսյանին, քանի որ նա աստվածաշունչը չի ընդունում, միայն հրեաների, քանի որ նա լրտես է, հրեաների Սուրբ գրքի վրա ելույթ ունեցավ, իր պրեզիդենտ ընտրվելու ճառը կարդաց, ձեռքը դրեց դրա վրա, այդ ժամանակ ոչ մեկը չգնդակարեց, չասեց ռադ տեղի այստեղից, Լևոնը ճիշտ է, քաղաքական մեծ գործիչ է, բայց քանդելու, ավիրելու, փչացնելու, տերրորիզմ և արտագաղթ ամեն ինչ, ինչ Օսմանյան թուրքերը չեն կատարել, դրանից ավելի վատ կատարող և հրամայող գործիչ է, այսինքն նա նեգատիվ բացարձակ լավ գործիչ է, բայց պոզիտիվ նա ինքը տեղով աղբ է, այսքանը ձեզ բոլորիդ, նույնը նաև ձեր այժմյան կուրկ Նիկոլ Փաշինյանին ասեմ, որ եթե ընկերուհիդ տվել էր աստվածաշունչը կարդալու, ապա աստվածաշունչը դա ինքը տեղով հանդիսանում է ինքնակամ լինել
ուղեղով ստրուկ, իսկ ուղեղով ստրուկը չի կարող լինել քաղաքական գործիչ։ Քաղաքական գործիչ է Լևոն Տեր-Պետրոսյանը նեգատիվ, եւ Իսպանիայի վարչապետը, որը հրաժարվեց Աստվածաշնչի վրա ձեռքը դնի, քանի որ քաղաքակիրթ եւ աշխարհը եւ գիտությունը հասկացող մարդը նա պետք է մերժի Աստվածաշունչը, քանի որ դա մարդուն ուղեղը ստրկացնող եւ աղբով լցնող կատարյալ գիտություն է։ Իսկ ձեր քաղաքական գործիչները, հատկապես նրանք, ովքեր կլսեն իրենց քաղաքական գործիչ, քաղաքական մեկնաբաններ եւ այլն ազգի նվիրյալներ, ասեմ բոլորիդ, Աստվածաշունչ սիրող, ճանաչող մարդը չի կարող լինել ազգին նվիրյալ կամ քաղաքական գործիչ։ Եթե ցանկանում եք վիճել, որ կա Աստված եւ դուք կողմ եք, որ կա Աստված եւ պաշտում եք Աստծուն, ապա պայման եմ դնում ձեր առաջ։ Դուք գալիս եք մեր ասած վայրը, մենք ձեզ ապացուցում ենք, որ Աստված չկա տեզերքում, տեզերքը ինչպես է աշխատում եւ տեզերքը ինչպես է ստեղծվել, ամենից անգրագետ մարդուն հասարակ ձևով բացատրում ենք, հասկացնում, դրանց հետո մնում եք փակի տակ մինչև ձեր կյանքի վերջը, քանի որ դա աշխարհի ամենամեծ գյուտն է եւ մենք չենք ցանկանա, որ ինչ-որ մի հայ ոչխար վաճառի նաեւ այս ամենամեծ գյուտը։ Այս է ամբողջ հարցը։ Իսկ քաղաքական գործիչ Հայաստանում չի կարող լինել, քանի որ բոլորը եկեղեցում աղոթող արդեն ոչխարներ են։